Վարչապետ, այսօր վաղ առավոտյան գրառում է կատարել, նշեն է, որ նախկինում իշխանությունից զրկված էլիտաները այժմ փորձում են հասնել ռևանշի։ Նախ կխնդրեմ գնահատեք իր այս հայտարարությունը, արդեն երրորդ թե չորրորդ անգամ է էլիտաների մասին խոսում։ Ոչ թե վարչապետ, այլ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը, որի ըստեղության, որի իշխանությունը ընդհանրապես սահմանափակում այդ սեփական աթոռի շրջանակում, հերթական անգամ իրեն բնորոշ մանիպուլյացիաներով, ես կասեի խոսքային տերորով փորձում է շեղել հանրությանը, մեջտեղ նետելով կեղծ խոսույթներ կամ կեղծ քաղաքական դիսկուրսներ էլիտայի մասին։ Նախ քաղաքական սահմանափակությամբ, քաղաքական մտքի սահմանափակությամբ եւ քաղաքական կուրությամբ այս հիվանդ վարչապետը երևի չգիտի, կամ Նիկոլ Փաշինյանը երևի չգիտի, որ առհասարակ երկրները ղեկավարում են ոչ թե ամբողջ կամ առհասարակ ժողովուրդ, այլ իշխանությունը իրականացնում է ժողովրդի մանդատ ունեցող քաղաքական, մշակութային, կրթական էլիտաները, այսինքն ինքը ոչ է պատկերացնում, որ ամբողջը կամ առհասարակ այսպես ժողովուրդը պիտի իշխանությունը իրականացնի, ոչ, իշխանության իրականացման քաղաքագիտական պարզունակ ճշմարտություններ եմ ասում, ուրեմն իշխանության իրականացումը կատարվում է էլիտաների միջոցով, քաղաքական էլիտա, մշակութային էլիտա, գիտական էլիտա եւ այլն, եւ այլն, այսպես քաղաքագիտական պարզունակ այսպես դասընթաց չկազմակերպեն։ Եվ մանավանդ այն թեզը, երբ փորձում է ասերակությանը մոլորեցնել, թե նախկին իշխանությունների օրոք, այսպես առավելություններից կամ չգիտեմ արտոնություններից զրկված ինչ-որ խմբերի մասին, ա խորապես մոլորված է։ Այ եթե մի քիչ այն վարագույրները մի քիչ բացի կամ իր մտքի հորիզոնը բացի, կտեսնի, որ երկու վեհապարները, կտեսնի, որ գիտական ողջ հանրույթը, գիտությունների ակադեմիան, Երևանի պետական համալսարանը, կինո եւ թատրոնի ինստիտուտը, դասական երաժշտության երախտավորները, գիտական այլ կազմակերպություններ, մշակութային հաստատություններ եւ այլն, մեր հասարակության ամբողջը մեր հասարակությունն է, եւ պետք չէ շեղել իբրև թե մի փոքր խմբակներ, եւ եթե նրան թվում է, թե ոչ պետական համալսարանը, գիտությունների ակադեմիան, չգիտեմ ակադեմիական այս կամ այն ինստիտուտները կամ սպորտսմենները եւ այլն, նրանք բոլորը նախկին իշխանությունների օրոք, այսպես ասած, իշխանական առավելություններից, բոնուսներից օգտված հասարակությունը խորապես մոլորված է, եւ ինքը ուղղակի փորձում է հերթական իր մանիպուլատիվ գործիքակազմից օգտվել, ինչով ինքը մոլորեցրեց հասարակությանը մինչև 2018 թվականը եւ այլն։ Մի խոսքով կեղծ թեզեր են, եւ Նիկոլ Փաշինյանը վաղուց այլևս սնանկ է իր այս գործիքակազմով, եւ պիտի աչքերը մի քիչ բացի, մի քիչ արժանապատվություն ունենա եւ երկիրը չտանի ցնցումների, եւ ընդհանրապես մտածի այն ճանապարհների մասին, որոնք այս ճգնաժամից երկիրը դուրս կբերեն։ Իսկ այսօր մենք ամեն օր Նիկոլ Փաշինյանի իշխանության յուրաքանչյուր ժամ մենք արձանագրում ենք ինքնիշխանության կորուստ, ազգային արժանապատվության նվաստացում, նոր գերիներ, նոր հանձնվող հողեր, եւ ուղղակի ես չեմ կարողանում հասկանալ, թե մարդու մեջ, թե մարդկային ռեսուրսը եւ քաղաքական ռեսուրսը ինչու այդքան ցածր նշաձողի վրա, որ չի հասկանում, որ արդեն այսքան զոհեր, այսքան կորուստներ, այսքան ծանր ցնցումներ, հոգեբանական, քաղաքական, մշակութային, մարդկային ճգնաժամ ապրող այս երկիրը ինչու է տանում նոր ցնցումների։ Սյունիքում տեղի ունեցողի հետ կապած նախորդին վարչապետը ասաց, որ դա փոխկապակցված է վարչատարածքային բաժանման մասին օրենքի հետ, որը 2010 թվականին է փոփոխությունների ենթարկվել, այդ ժամանակ ազգային ժողովում էին եղել նաև հայ հեղափոխական դաշնակցության անդամները։ Ես ուզում եմ նորից ասելու, որ Նիկոլ Փաշինյանին առհասարակ այդ սադրանքների լեզվով խոսել եւ քաղաքական մանիպուլյացիաներով ժողովրդի մոլորեցնել իրեն շատ բնորոշ է։ Ուղղակի նաև ուրեմն կամել քաղաքական տգետ է, փորձում է այդ քաղաքական տգիտությամբ բոլորոսնել հասարակությանը, որովհետև պետությունների միջև սահմանազատումները կամ սահմանային նշագրումները կատարվում են ոչ թե ներքին օրենսդրությամբ, այլ երկու պետությունների միջև փոխադարձ ճանաչված համաձայնագրերով եւ պայմանագրերով։ Սա է դարձել հերթական մի այսպես մոլորեցնող խայծնա, արդեն քաղաքական այսպես զինանոցի վերջին փշրանքներից օգտվող վարչապետի,
ինչ ասեմ, եթե նա չի գիտակցում եւ կարծում է, որ ներքին օրենսդրությամբ, դե մի հատ էլ օրենք թող ընդունեն ովիսով Հայաստանի մասին, որ այդքան ինքնա վստահ է, որ Հայաստանի ներքին օրենսդրությամբ որոշվում մեր սահմանները այլ պետությունների, այլ երկրների հետ։ Մի խոսքով, դուք ինձ ստիպում եք հերքել անհերքելին եւ քաղաքական տեղիտության հերթական այսպես ժայթքումը։ Մինչև 18:00-ին իմ քայլը խմբագրության պատգամավորներին ժամանակ էի տվել, արդյոք արդեն իսկ արձագանք կա իրենց կողմից, հաշվի առնելով, որ արդեն րոպեներ են մնացել։ Անկեղծ ասած, ոչ, սպասենք նորությունների, մենք ինչու դիմեցինք իմ քայլը խմբագրությանը, մի շարք պատճառներով, որոնցից թերևս երկու ամենակարևորը այն էին, որ վարչապետի պաշտոնը զբաղացնող անձին մենք իշխանություն դժվար անցալել, որովհետև նա ոչ քաղաքական պատասխանատվություն ունի, ոչ բարոյական պատասխանատվություն ունի, եւ ի վերջո խորհրդարանական երկիր ենք եւ խորհրդարանական մեծամասնությունը իմ քայլը խմբակցությունը պիտի իր մեջ գտնի քաղաքական հասունություն, քաղաքական պատասխանատվություն ընդդիմության հետ, քննարկելու ճգնաժամից երկիրը դուրս բերելու քայլերը եւ լուծումները։